Ողջույն, եթերում ժողովրդի ձայնը հաղորդաշարն է, ձեզ հետ է Մանուշակ Մելքոնյանը։ Վերջերս Սիրասուլիսի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականության 29,800 քառակուսի կիլոմետր տարածքի մեջ չեն մտնում անկլավները, այսինքն Հայաստան-Ադրբեջանի տարածքի մեջ ճանաչում է Տիգրանաշենը և Տավուշի մարզի 6 գյուղերը։ Այսօր հարցնելու են քաղաքացիներին, թե ինչ է սպասվում Հայաստանին անկլավները հանձնելու դեպքում և արդյոք դրանք հանձնելով կունենան խաղաղություն։ Հայաստանին ես ենք գիտեմ շատ վատ բան ասպասում, եթե մեր հայերը սենց են ու մեր ղեկավարությունը սենց հա։ Ես ստեղ չեմ տեղի ակցիոն։ Լավ բան չի սպասվելու, երևի չեմ անենք, պուլ երևի մնացածը կհանձնեն, ով հասկանում հիմքվա իշխանությունից։ Այդ ցավը տանեմ, հանձնած պրծած ամինչև հմի հանձնել են, մեզ էլ կցեցին փողոցները, ես ինչ աշխար դարավ, էլ ոչ մի բանի չենք հավատը, ալի եվի հերնասմ էր, թե հայերի հետ չարժե, որ կռիվանենք։ Ավտոմատները տվեք իրանք, իրանց կվերացնեն, մեր հայերը իրար ոտի տակ քանդող, բամբասող, չեմ հասկանում ինչ ենք մենք, իրար հետ միացեք, լատենան գոնե մի տարի ապրեմ, նոր մեռնեմ, էլի, ոչ մի բան չեմ ուզում, ասկի խոսամ։ Ոչ մի լավ։ Շնացած չգիտեմ։ Շատ ցավալի է, անընդհատ հեռուստացույցը նայում ենք և մտածում ենք, չգիտեմ, ինձ թվում ա լավ չի լինի, հիմի վիճակը լավ չի, ամեն օր մի վատ բան է սիմանում։ Ճիշտ ասած չգիտեմ, էլի չեմ կարող մեկնաբանել։ Ոչ մի լավ ա։ Չգիտեմ, կներեք, էլի ուղղակի զբաղված եմ։ Այսինքն ժամանակին ո՞ւմն ա եղել։ Ես չգիտեմ, եթե իրանցն ա եղել ադրբեջանցին, դե որ մերն ա եղել սխալ ա անել, եթե իրանցն ա եղել, ուրեմն ճիշտ են անում, իրանց մերն են մերը։ Այս Ղարաբաղ հարցով Հայաստանը ըստի կապչունի, որոշողները ամերկան են, մեծ մարդիկ են, ես ժողովրդի վրա զարմանում, որ շուխուր են անում։ Անկլավները չեն հանձնելու։ Լսեք, իրանք չեն կարա մտնեն, դա Հայաստանի տարածքի մեջ է, որտեղից են գալու մտնեն այդտեղ։ Ես լավ ծանոթ եմ այդ անկլավներին։ Ես չգիտեմ, ոչ մի լավ բանի չենք սպասում։ Միշտ խոսում են, ուրա մեր պատմաբաններն, ասում են ծովից ծով Հայաստանը, ուրա մեկը չդուս եկավ ասելի շոր մի բան։ Ոչ մի բան էլ չեմ կարա ասեմ։ Աստծու հույսին մարդ ենք, Կուր ջան, աստծու հույսին մարդ ենք մենք, վսյո։ Ավելի ծանր վիճակ։ Տեղյակ եմ լրիվ ներկայիս իշխանությանը, գտնում եմ, որ իրանք լրիվ դավաճանում են Հայաստանին։ Անկլավը որն ա։ Չգիտեմ անկեղծ։ Խաղաղություն կունենանք, երբ որ մենք ուժեղ լինենք, մենք ինքներս մեզ ուժեղացնենք, ոչ թե հույսներս դնենք այս կողմի վրա կամ այն կողմի վրա։ Ես անկլավ չգիտեմ ինչա։ Սպասում ա Հայաստանը տան պրծնենք, էլի։ Ոչ մի լավ բան չի սպասում, բալա։ Աղջիկյան, ես քեզ մի բան ասեմ, ինչ գործ որ դու անում ես, չէ, դու կարողանում ես, չէ անես, որ անում ես ես գործը, եթե մարդ չի կարողանում, ուրեմն չանի, չմտնի այդ, ասում ա նախկինները, ինչ կապուրի նախկինները, դու ես հիմա, նախկինը հանձնեց, դու հանձնեցի, նախկինները կապ չունեն ոչ մի։ Ոչնչություն ինչ, դա իմ կարծիքը, որ մեր վարչապետը սրիկա է, եթե եթերեք տալու պարծվեք, սրիկաների սրիկանը, չէ, թուրքի հետ ինչ խաղաղություն, թուրքին մենակ ջարդելու սատկացնել ա պետք, մենակ, մեզ մենակ զինվել ա պետք ու վարչապետին ռադանել։ Ոյ, չգիտեմ, ոչ մի բան։ Չէ, դա սխալ բան կլի որ տան, սխալ բան կլի որ տան։ Այդ թուրքի մասին խնդրում եմ ինձ հարցը չտաք։ Ինչի համար են տալիս, այդ գյուղերը միշտ մեռն են եղել, այն որ վերցել են գյուղերը, հայկական անուններ դրել, սախսարքել հայկական, այդ մեռն ա եղել, 30 տարի թուրքական գյուղերը սա հայկական են սարքել, մեռն են եղել այդ գյուղերը։ Դավաճան Նիկոլին պետք ա հեռացնեն պաշտոնից, պետք ա Մոնթեի նման մարդ կա, որ ես երկիրը կարգի բերի, չի կարա հանձնի, չենք թողի, իրա ուզելով չի։ Քյարքին սովետի ժամանակ էլ էտի Ադրբեջանի Նախճվանի տարածքի մեջ էր, եթե ուզում եք ճիշտ իմանաք։ Խաղաղությունը չեն խնդրում, չեն աղաչում, չեն մեղանչում, խաղաղությունը հզորություն պետք ա ունենաս։ Կարծիք ենք, որ մենք մատ փոքր երեխայի պես ենք, որ մեր ծնողները մեզ համար որոշում են կայացնում, մենք ոչ շարար ենք աղջիկս, ինչ որ ռուսը որոշի մեզ համար, լոտար բան չունեմ ասելու։ Ես չեմ խառնում այդ էսկոր։ Ոյ, լավ էլ։ Չեն կարա հանձնել, Քուր ջան, դա հնարավոր չի։ չեն կարա, հաստատ չեն կարա, մենք պայքար ենք, մենք ոչ մեկս
չենք ուզում ինչ գյուղ հանձնել մասինախոսքը։ Այս պահին դա անգամ Արցախի մասին չէ, Հայաստանի տարածքների մասին։ Չկա տենց բան, սաղել հետ ենք վերելու քրով մենք։ Հավանաբար սաղ ամեն ինչ մենք անելու ենք, հենց ձև ենք անելու, որ սաղ ամեն ինչ հետ ենք վերելու։ Անկլավները տան ուրիշ բանելավ, առաջակալու, ավելի առաջակալու։ Ես հուսով եմ, որ ոչ մի անկլավ չի հանձնվի։ Դեղյակ եմ, բայց ոչ մեկն չի հանձնվի, կմնա տեղում, այո։ Ես ոչինչ չեմ կարող ձեզ պատասխանել։ Չեմ կարա հարցին պատասխանել։ Հարցվածների զգալի մասը պատկերացում չուներ անկլավների մասին, իսկ պատկերացում ունեցողները դժվարանում էին խոսել Հայաստանի ապագայի մասին։